Հնարավորություն, որ մեր ինտելեկտուալների մի մասին կարողացել եք հավաքել, եւ ես կոչ եմ անում, որպեսզի օգտվելով Արուտից կասեմ, որ Շահան Նաթալին ասում էր, թուրքերը եւ մենք այդ գրքում ինքը ասում է, որ մեր եւ թուրքերի տարբերությունը այն է, որ մինչ մենք խոսում ենք, բոլորս խոսում ենք, հայերով լավ խոսում ենք, իսկ թուրքերը գործում են։ Մենք լսելով Շահան Նաթալին, այլևս չխոսենք, եւ մեր ինտելեկտուալները հավաքվելով, օգտագործելով իրենց ինտելեկտուալ բոլոր հնարավորությունները, գիտական հնարավորությունները, համախմբվելով մեր զինվորականների հետ, ստեղծեն այն կորիզը, որը կարողանա Հայաստանի Հանրապետությունը այս ծայրահեղ ծանր ճակատագրական պատասխանատու իրավիճակից պատվով հաղթանակով դուրս բերելու։ Հայերս արժանապատիվ ժողովուրդ ենք, մենք բոլորս ունենք անպարտ ոգի, ինչպես ասաց պարոն Ափինյանը, մեզ ուղղակի անհրաժեշտ է առաջնորդ։ Առաջնորդ պետք է լինեն ինտելեկտուալները, եւ ես կոչ եմ անում, որ հենց այստեղից զինվորականների հետ համախմբվելով ծնվեն մեր առաջնորդները։ Շնորհակալ եմ։